Ուրեմն 172 միլիոն դրամ կառավարություն հատկացրել է քաղաքապետարանին հանգստի գոտի ստեղծել Հրազդանի կիրճում։ Հիմա դուք ասում եք մրցույթով եք անում, անցած տարի նմանատիպ ծրագիր կար, որտեղ կառավարությունը 6.5 միլիարդ դրամ, 18.5 միլիոն դոլար հատկացրեց, որպեսզի Ալբերտ Ազարյանի անվան մարզադահլիճը ստեղծվի, եւ դուք պայմանագիր տվեցիք մեկ ընկերությանը առանց մրցույթ, որը նորաստեղծ ընկերություն էր եւ իր հիմնադիրները նվիրատվություն էին արել ՔՊ-ին։ Հիմա էսի կոռուպցիայի հարցեր առաջում, որտեղ դուք էլի եք այսպես բաներ արել, ասում եք մրցույթով ենք անում, բայց ներքին կարգով մրցույթ եք անում։ Երբ որ ներքին կարգով մրցույթ եք անում, օրինակ այդ Ալբերտ Ազարյանինը կարող է, եթե Արմեփսով դնեիք, թենդեր լիներ, մրցակիցներ լիներ, 5-6 միլիոն դոլարով կարող էին մարզադահլիճը սարքեին, ոչ թե 18.5 միլիոն դոլարով։ Սա կոռուպցիայի կասկածանքներ առաջարկում։ Հիմա ուզեմ պարզ պատասխանեք, դուք հայտարարեք Արմեփսի վրա թենդեր, մրցակիցներ քանի հոգի են եղել, թե դուք ձեր ներքին կարգով այսպես որոշեք մի հոգու տաք։ Պարոն Զառուկյան, ձեր բարձրաձայնած բոլոր թվերը բարեբախտաբար իրականությանը չեն համապատասխանում, ինչպես նաև իրականությանը չեն համապատասխանում, իրականությանը չի համապատասխանում այն հանգամանքը, որ մենք ենք որոշել հրատապ ընթացակարգով իրականացնել այս շինարարությունը։ Ես ուզում եմ հիշեցնել, ինչի է Ալբերտ Ազարյանի շինարարությունը իրականացվում հրատապ ընթացակարգով։ Մենք 2027 թվականին ընդունելու ենք աշխարհի առաջնություն, աշխարհի թե Եվրոպայի, աշխարհի առաջնությունը, ծանրամարտի աշխարհի ատլետիկայի, հա, օքեյ, ատլետիկայի աշխարհի առաջնությունը։ Այս որոշումները կայացվել են կառավարության կողմից, ընդհանուր բյուջեն կառուցման մոտավորապես, եթե չեմ սխալվում, 2.3 միլիարդ դրամ է, 4 ու քանի, այս նախորդ տարվանն էր 2.3, 4 միլիարդ դրամի կարգի է։ Իսկ ինչ վերաբերում է հրատապության կարգին, տեսեք, մենք այս ծավալի շինարարություն այն ժամկետներում, որ իրականացվում է Ալբերտ Ազարյանը, մեր նորմատիվներով պետք է իրականացվեր 5-6 տարում։ Մենք սա իրականացնում ենք մոտավորապես 1.5 տարում։ Եվ իրականում փաստացի 3 շինարարական, խոշոր շինարարական կազմակերպությունն էին, ովքեր որ ունեին այդ հնարավորությունը այդ արագությամբ իրականացնել 6 տարվա շինարարությունը, ուղարկվել է առաջարկ հրավեր, երեքից ամենացածր գին տված ընկերությանը շնորհվել է պայմանագիրը։ Եվ այս որոշումը կայացրել է կառավարությունը, ոչ թե մենք։ Խնդրեմ։ Ուրեմն ես թվերը վերցրեմ ԿԳՄՍ-ի կայքից, 6.5 միլիարդ դրամ է գրված այնտեղ։ Եվ գիտեք, այս հրատապ, որ ասում եք, հիմա իմ հարցին չպատասխանեցիք, թենդեր եղել է թե չէ, ես դեռ չգիտեմ, թենդեր Արմեփսով արեք թե չէ։ Դուք անընդհատ հրատապով եք, ուրեմն Լիլիան Արմին 2.5 միլիոն դրամով դոլար կներեք, էլի հրատապով տվեցիք անցած տարի։ Նոր տարին, որ ամեն տարի նույն տարում են նոր տարվա կատարողական բաներ լինում, էլի ամեն տարի հրատապով եք անում առանցին մրցույթի։ Գիտեք, պարոն Ավինյան, սա համակարգային բնույթ է կրում ձեզ հետ։ Նախկինում էլ Անիֆը, գիտեք, քրեական գործեր, Քովիդը, եւ այս կոռուպցիայի կասկածանքները չեն վերանում։ Հիմա այս առաջիկա ընտրությունները, արդյոք դուք պատրաստ եք քրեական պատասխան կրեք, եթե ընտրություններում դուք չպարտվեք, եւ պատրաստ եք, այսինքն այս գործեր բացահայտվի, ինչ հաշվարկներ եք արել, եթե շարունակում եք այսպես կասկածանքներով գործ անել։ Պարոն Զառուկյան, իրականում այս դատարկ, իրապես էլի այս դատարկ բաները, տեսությունները, որ տարածվում են նաև ձեր կողմից, չգիտեմ որքանով է լուրջ ընկալվում մեր հանրության Անիֆը լուրջ չի ընկալվում ձեզ հետ։ Անի 170 Պարոն Զառուկյան, նախ ձեր մեկ րոպե արձագանքի հնարավորությունը ձեզ տրվեց, դուք արձագանքեցիք, հիմա խնդրում եմ լռեք եւ լսեք։ Նախ եւ առաջ մշակութային միջոցառումները Երևանի քաղաքապետարանը, որ իրականացնում է, իրականացնում է օրենքի տառին համապատասխան եւ իրականում մշակութային միջոցառումը այն բացառիկ միջոցառումների տեսակներից մեկն է, որտեղ որ որոշակի, այսպես ասած, ճաշակային հարցեր եւ խնդիրներ կան եւ բազմաթիվ խնդիրներից ելնելով դեռևս 2018-19 թվականին շատ կոնկրետ օրենսդրական փոփոխություններ են կատարվել եւ բոլոր այդ ընթացակարգերը Երևանի քաղաքապետարանը պահպանում է եւ եկեք համաձայնենք, որ Երևանի քաղաքապետարանի կողմից իրականացվող մշակութային միջոցառումների որակը եւ ծավալը եւ ընդհանուր տրամաբանությունը խոսում են այն մասին, որ այդտեղ իրապես ճիշտ եւ լավ աշխատանք է արվել։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Ինչ վերաբերում են մնացած բաներին, բազմաթիվ անգամ, գիտեք, արդեն արձագանքել ենք, բայց թեմայի հետ կապ չունի։